Ողջույն, սիրելի հայրենակիցներ, ես նույնպես միանում եմ հանուն ժողովրդավար պետականության կուսակցության նախագահ Արսեն Սարգսյանի մեկանգամյա բանկերի, վարկային կազմակերպությունների տուժ տուգանքների համաներման առաջարկին։ Կոչս մեկն է բոլոր իմ ընկեր, բարեկամ, ծանոթներին, իմ հայ ազգին միանալ, համախմբվել, քանի որ 7 տարուց ավել ա մենք տեսել ենք պատերազմ, տեսել ենք կորոնա, տվել ենք զոհեր, ոչ մի աջակցության ծրագիր չի եղել, մարդիկ այսօր վարկերի տակ են, բանկերի տակ են, թալանի տակ են։ Կոչս մեկն ա՝ միանալ, համախմբվել, տարածել վիդեոն մաքսիմալ իմ բոլոր ընկերներին, ծանոթներին, կիսվել վիդեոյով, տարածել մաքսիմալ։